300 դպրոց 500 մանկապարտեզ կառուցել վերակառուցելու ծրագրով ընթացքում են 223 դպրոցի շինաշխատանքներ, 35-ում դրանք ավարտված են։ 4 կրթահամալերի և 7 դպրոցի շինարարության համար հատկացվեց 2 միլիարդ 685 միլիոն դրամ։ Մրցույթները կազմակերպված են։ Գործադիրի այս որոշումը հնարավորություն կտա մեծ թափով սկսել կառուցումը։ Այսօրվանից առանց մեր ընթացիկ շինարարական աշխատանքները կանգնեցնելու, դանդաղեցնելու, վնասելու, մենք գույքագրում ենք այն դպրոցների ցանկը, որ առաջին 300-ը ավարտելուց հետո պետք է սկսենք երկրորդ 300-ը, իսկ սա նշանակում է, այսինքն ակնհայտ է արձանագրումից, որ երկրորդ 300-ի անհրաժեշտությունը ակնհայտ է, երրորդ 300-ի անհրաժեշտությունը կգնահատվի արդեն այդ երկրորդ 300-ի իրականացումից հետո։ Դպրոցաշինության տեմպից վարչապետը դժգոհ չէ, ավելի ակտիվ են մանկապարտեզների շինաշխատանքները։ Փաշինյանի խոսքով միայն քաղաքական կամքով, ֆինանսական միջոցներով և նույնիսկ նախագծով հնարավոր չէ կառուցել դպրոցներ։ Լավ նախագծերը ըստ նրա մեծացնում են մարդկանց սպասումները, որոնց հետ պետք է համահունչ քայլել։ Փոխվարչապետ Իգրան Խաչատրյանը նշեց, ի տարբերություն նախորդ տարվա, երբ դպրոցների շինարարության համար հայտարարված 30 մրցույթից 10-ից ավելին չէր կայացել, մասնակից չլինելու պատճառով հիմա կա 93 շնորհված պայմանագիր, ավելի քան 50 պայմանագրային գործընթաց, որոնք մեծ հավանականությամբ կունենան իրենց կատարողները։ Սա մի շատ կարևոր բանի մասն է վկայում, է այն մասին, որ մասնավոր հատվածը հավատալով կառավարության ծրագրում եղած այն քաղաքականությանը, որ այս ուղղությամբ աշխատանքները պետք է ծավալվեն և լինեն շարունակական, ռեսուրսները վերահասցեագրում։ Այսինքն իրենքներ են գրավում այս շատ կարևոր ծրագրի իրականացման ընթացքում և այն հաջորդ 300-ը, որի մասին դուք նշեցիք, արդեն ես կասկած չունեմ, որ նույն շինարարական կազմակերպությունները ընթացքից ավարտելով այս փուլում իրականացվող աշխատանքները գնալու են դեպի արդեն հաջորդների իրականացմանը։ Վերջին 1 տարում կատարվել են փոփոխություններ, ուղղված ոչ միայն մեծածավալ աշխատանքների ժամկետների կրճատմանը, նաև ընթացակարգերի պարզեցմանը։ Չզեկուցվող հարցով կառավարությունը որոշեց շինթույլտվությունից առաջ ընկերություններին թույլատրել կառավարության ֆինանսավորմամբ շինհրապարակներում կենտրոնացնել շինանյութ ու այն միջոցները, որոնք անհրաժեշտ են կառուցապատման մեկնարկի համար։ Վարչապետը այս հարցի քննարկման ժամանակ անդրադարձավ պետական մտածողությանը, նշելով, որ դա այն է, երբ քաղաքացին գիտի, թե որպես մեխանիզմ ինչպես է աշխատում պետությունը։ Ինչ որ ասում եք, մեծ հաշվով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ճնշող մեծամասնությանը ինքը իր էության մեջ հասկանալի չի, որովհետև ես համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների 90%-ը չգիտի դպրոցը ոնց է կառուցվում։ Այսինքն ոնց է կառուցվում դպրոցը, դա ինչ process է, ինչ է ներկայացնում Իրանից, ընդ որում ոչ միայն դպրոցը, ճանապարհը, ոնց է կառուցը, ճանապարհը ոնց է կառուցվում, այսինքն դա ինչ process է, որովհետև դա այնուամենայնիվ ինչ-որ մի մեխանիզմ է, չէ, որը աշխատում է, ընթացակարգը կամ որոշումներ են, որը բերում է ճանապարհի կառուցմանը։ Մեր քաղաքացիների մի զգալի մասը չգիտի, թե օրինակ ինչ է պետական բյուջեն, ոնց այդ պետական բյուջեն ձևավորվում, ինչ է Իրանից ներկայացնում, և այլն, և այսպես շարունակ, ու դա քաղաքացու մեղքը չի ընդ որում, և իրա պարտականությունն էլ չի սկզբունքորեն այդ ամեն ինչ իմանալ։ Իմ կարծիքով դպրոցի կառուցման, ճանապարհի կառուցման, պետական բյուջեի ձևավորման պրոցեսի գուցե կարևոր մասը զուգահեռ նաև հանրային իրազեկում անել, առնվազն հնարավորություն տալ այն մարդկանց, ովքեր հետաքրքրված են դրանով, իմանալ լավ դպրոցը ոնց է կառուցվում։ Նիկոլ Փաշինյանի խոսքով պետական մտածողությունը պետք է հենվի պետությունը նրա մեխանիզմները ճանաչելու ինֆորմացիայի վրա։ Մեծ բան է թողել իմ վրա տպավորություն կամ ազդեցություն կամ այն փաստը, որի մասին ես ասել եմ կառավարության նիստին, որ Հայաստանի Հանրապետության համայնքի դեպս հարցման արդյունքում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծամասնությունը Հայաստանի Հանրապետության անկախության օրը ճշգրիտ չգիտի։ Իրազեկման աշխատանքների մեջ մենք պետք է նաև այս խնդիրը մենք դնենք, որ մարդիկ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրենց պետությունը ճանաչեն։ Ռազմավարական կոմունիկացիայի մեջ ոչ մի բան չի խանգարի, պատմենք, թե ճանապարհը ոնց է ստեղծվում, դպրոցը ոնց է ստեղծվում։ Ճանաչողություն այդ պետությունը սիրելու անբաժանելի մասն է, առանց ճանաչելու հնարավոր չի սիրել, որովհետև մենք շատ դեպքերում պետությունը ճանաչում ենք մենակ իր պրոբլեմների կողմից, այն չկա, այն պրոբլեմը չի լուծվի, այն պրոբլեմը չի լուծվի, այսինքն պետությունը նույնանում է պրոբլեմի հետ, բայց դա մեխանիզմ է, որը աշխատում է, և տասնյակ, և հարյուրավոր, և հազարավոր հարցեր լուծում են։
2.903.000.000 դրամ ուղղվեց 17 համայնքի սուբվենցիոն 28 ծրագրի համաֆինանսավորմանը։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը զեկուցեց, որ այս գումարը ներառյալ սուբվենցիոն ծրագրերի ֆինանսավորման կառավարության մասնաբաժինը մոտ 20 միլիարդ դրամ է։ Այս ծրագրերը հիմա որ կա 2022 թվականի ծրագիր, 23 թվականի ծրագիր, 24 թվականի ծրագիր, դա ինչ նշանակում։ Այսինքն ծրագիր կա, որ 22 թվականին սկսելա նոր ավարտվում է։ Դա նորմալ է, թե այնուամենայնիվ ուշացումների պատճառներով են դերպիստում։ Երկու դեպքն էլ ունենք, ծրագիր կա, որ այդպես էլ նախատեսված էր, այսինքն փուլերով իրականացնել, դրանք խոշոր ծրագրեր են, կարող են մանկապարտեզներ լինել, մշակույթի տներ կամ այգիներ տարբեր փուլերում, բայց լինում են դեպքեր, որ կարող են նաև ինչ-ինչ պատճառով ուշացումներ և այլ տեղի ունենան։ Երկու դեպքն էլ։ Այսինքն երբ որ մենք նախագծեր ունենք, որ այսպես թե այնպես մի տարում, դա մի տարում իրականացվող ծրագիր չի, դա բաժանում ենք մասերի, և արդեն ըստ կատարողականների վճարումը իրականացնում ենք։ Հայաստանի ոչ նյութական մշակութային ժառանգության արժեքների ցանկը կհամալրվի 17-ով։ Շիրակի երգիծական բանահյուսությունը Գյումրիի ոսկերչության և արծաթագործության, Դիլիջանի փայտի փորագրության, Սիսիանի և Գորիսի խեցեգործության, Ճամբարակում մեղվապահության, Աշտարակում քաղցր շարոցի պատրաստման ավանդույթներն ու այլ արժեքներ, որոնք կարող են դառնալ այս բնակավայրերի զբոսաշրջային գրավչության և տնտեսական զարգացման ևս մեկ խթան։ Գործընթացը ըստ վարչապետի կարելի է անվանել ոչ նյութական արժեքների նյութականացում։ Ի տարբերություն նյութականի ոչ նյութական արժեքները կորսվելու մեծ վտանգի են ենթարկված։ Ինչու է ընդհանրապես մեր իրականության և մեր մշակույթի մեջ Կոմիտաս վարթապետի դերը այդքան բարձր գնահատվում, մի պարզ պատճառով, որ մեր ոչ նյութական ժառանգության մի մասը ըստ էության անեանալուց փրկել է, ասինքն գյուղ է գյուղ գնալով, հավաքելով, փաստագրելով և այլն, և այսպես շարունակ։ Այն ժամանակ պետություն չենք ունեցել մենք, բայց հիմա մենք պետություն ունենք, որը պարտավոր է այս մշակութային քաղաքականության ուղղությունը իրականացնել։ Եվ եթե մեզ թվում է, թե այսօր մենք ամեն օր չունենք այսպիսի կորսվող ոչ նյութական արժեքներ, մենք չարաչար սխալվում ենք, որովհետև մեր տատիկների, պապիկների, Աստված բոլորի հոգին լուսավորի մահվան հետ ոչ նյութական արժեքներ անեանում են, եթե դրանք բավարար չափով փաստագրված չեն։ Ոչ նյութական արժեք է նաև հայկական խոհանոցը, որի մասին նաև նշվել է ազգային անվտանգության ռազմավարության մեջ։ Մարզային այցելի ժամանակ է նկատվել, մարդիկ ներկայացնում են իրենց մշակույթը, կենցաղը, հյուրասիրում ուտեստ, որի մասին մոտակա ռեստորաններում տեղյակ չեն։ Այս դեպքերից հետո որոշում է կայացվել գրանտային կամ մրցութային ծրագիր իրականացնել, որպեսզի մասնագետներ անցնեն բնակավայրերով և գրանցեն յուրահատուկ ճաշատեսակները։ Արխիվացնելը չի դրա նպատակը։ Հաջորդ քայլն այն է, որ տուրիզմի զարգացմանը զուգահեռ մենք նաև մեր հանրային սննդի բիզնեսի հետ համագործակցենք և փորձենք նրանց առաջարկել, որոնք, որ նրանք իրենց ճաշացանկերում և այլն, և այսպես ներառեն, որը նշանակում է նյութական արժեքի նյութականացում։ Ոչ նյութական արժեքները կարևոր են երկրի ժողովրդի սոցիալ-հոգեբանության ուսումնասիրման համար։ Ըստ վարչապետի անհրաժեշտ է դրանք փաստագրել ու հասանելի դարձնել։ Անան քեղ ուրբան։ Ես օրինակ առաջի գործողությունը, որ արեցի, ես անունը փորձեցի փնտրել YouTube-ում կամ համացանցում, և գիտեք քանի արդյունք բերեց։ 0։ Ինչ որ մի ժամանակ ինքը անվերադարձ կորսված կլներ, հետո կասենք, բա Կոմիտասը ուր էր, գար հավաքել, միտեղ արձանագրել։ Հետևաբար այսօրվա Կոմիտասը Հայաստանի Հանրապետությունն է, և Հայաստանի Հանրապետությունը այս գործառույթը պետք է լիարժեք իրականացնի։ Յուրաքանչյուր արժեքի ներառումը արվում է դրան նախորդող հետազոտական լուրջ աշխատանքի արդյունքում, այսինքն դրանք ազգագրական, հնագիտական հետազոտություններ են, և կարևոր է, որ ցանկում յուրաքանչյուր արժեք կարող է ընդգրկվել, եթե հստակեցված են դրա աշխարհագրական սահմանները, դրա կրողների խումբը, այսինքն իրականում այստեղ անմիջական աշխատանք է արվում հենց տեղում։ Նախարարը կարևորեց այդ արժեքների կենսունակությունը։ Լավաշ թխելու յուրահատկությամբ հայտնի Շիրակի Արևիկ գյուղում կազմակերպվել է լավաշի փառատոն, որը արդեն դառնում է այդ բնակավայրի ավանդույթների զարգացման ու պահպանման և նաև զբոսաշրջության ու տնտեսական զարգացման հիմք։ Աշխարհագրական ծագումնաբանությունը նշումները շատ կարևոր են ժամանակակից տնտեսության մեջ։ Շամպայնը սկզբից ոչ թե հենց ի սկզբանե խմիչք աեղել, այլ դրանից առաջ նախ ռեգիոնի և աշխարհագրական անունն է, և նույնն է կոնյակը։ Շատ դեպքերում արտահանման հետ կապված մեր խնդիրները կապվում են նրա հետ, որ շատ երկրներ այս դաշտը իմանալով իրենք
այդ հարցում հետևական աշխատել են, ինստիտուցիոնալ են դարձրել շատ հասկացություններ, եւ ես դարձա շատ կարեւորը։ Այո, մենք պետք է այդ հասկանանք ի վերջո, եւ այս շատ կարեւոր կուլտուրա է։ Ես հազար ներողություն եմ խնդրում, ոչ թե մենք պետք է աշխատենք այն ուղությամբ, փորձենք ինչ-որ մեկին ապացուցել, որ շամպայնը մենք ենք ստեղծել, այլ պետք է արձանագրենք, որ տենց բան ի բնե չէր կարող լինել, որովհետեւ շամպայնը դա ոչ թե ցանկացած փրփրուն գինի է, այլ դա այն գինին է, որը արտադրվում է շամպայն ռեգիոնում աճեցված խաղողից, եւ նույնն է կոնյակը, եւ կոնյակը էլի ռեգիոնի կամ ռեգիոնի անունն է, որը վերաբերվում է այն բրենդին, որը արտադրված է կոնյակ ռեգիոնում ստացված խաղողից։ Կոնյակը Ֆրանսիայի համար ոչ նյութական արժեք է։ Եվ այսօր կներեք այն երկրները, որոնք Ֆրանսիան չեն, եւ ասում են մենք կոնյակ ենք արտադրում, գիտեք մենք ինչ կոնյակ ունենք։ Մենք ասում ուրախանում ենք, բայց չենք տեսնում, որ կողքից քմծի ծաղը առաջացնում։ Որովհետև դա մոտավորապես արդեն միջպետական մակարդակում Դիլիջանի ջերմուկ, Դիլիջանի ջերմուկ չունեք պատմության նյութականացումն է։ Առանց այս հարցերը հասցեավորելու վարչապետի խոսքով հնարավոր չէ ունենալ զարգացած տնտեսություն։ Մայա Խաչատրյան, Լուրեր։